A ja mesma shat u zhevtime. Shat navi vastime. Apagana urtime. Ես անգամ կարող եմ ասել, մեր տնի դեմը խաղճկա։ Քաղաքացական պայմանագիր կուսակցության քաղաքապետի Թեկնածու Հայկ Մարությանի մեր դեմ խաղ չկա արտահայտությունը Երևանի ավականու ընտրություններին մասնակցող այլ ուժերը ոգևորությամբ չեն ընդունել։ Հայկի այդ արտահայտությունը ժառանգականներին չի վհատեցրել, ժառանգությունը հեղափոխության հետ է։ Ժառանգության համար չկան սև և սպիտակ դաշտեր։ Արմեն Մարտիրոսյանն արդեն տեղեկացել է, որ Հայկ Մարությանը զղջացել է իր արտահայտության համար։ Հայկ Մարությանը ընդունել է, որ բոլորս մահկանացուենք եւ սխալվել իրավունք ունենք, ինքը եւս։ Ժառանգությունը սակայն ակնարկում է, որ բոլորի դեմ էլ խաղ կա, ի վերջո Ռաֆի Հովանեսյանի գլխավորած քաղաքական ուժը լուրջ անցյալ ունի։ Հույս ունեմ, որ քաղաքացիների կողմից ժառանգության այս տարիների անբասիր վարքագիծը եւ աշխատանքը կգնա։ Օրինաց երկրի քաղաքապետի Թեկնածու Մհերշա Գելդյանը ընդհանրապես անընդունելի է համարում մեր դեմ խաղ չկա արտահայտության պայքարի մեջ մտնելը։ Ցավոք այս կարգախոսը Հայաստանին բերեց այս իրավիճակի, հա, եթե ոչ կործանման, ապա լրջագույն խնդիրների։ Նա ոչ միայն համաձայն չի Հայկ Մարությանի հետ, այլև հիշեցնում է, որ այն կարող է հեղափոխություն ապրած Հայաստանի վրա թանկ նստել։ Այս մոտեցումների դեմ է ըստ էության, մեր դեմ խաղ չկա, հա, ով որ մեր դեմ է, նա ով որ մեր հետ ճյուղը նա մեր դեմ է, այս մոտեցումներն են, որոնք դեմոկրատիային չեն համապատասխանում։ Երևանի հանրություն դաշինքի Թեկնածու Անահիտ Արխանյանը մյուսների նման համոզված է, որ այսօրվա Հայաստանին պարակտող հայտարարություններ պետք չեն։ Կարող է ցուցարարտում վերի հանրության համար կամ բաժանող հնարքներ են։ Ըստիկին Թարխանյանի այնուամենայնիվ յուրաքանչյուր քաղաքական ուժի ինքն է որոշում հանրության հետ շփվելու մարտավարությունը։ Իրենք համենայն դեպս տրամադրված են մարտականից, դաշինքի քաղաքապետի Թեկնածուն անձամբ գնում է հաղթելու։ Շնորհիվ այն մարդկանց, մեր ընտրողի, որը կայացած Երևանցի է, որը հստակ գիտի առավելությունները, գրագիտը, իրքը։ Իդեպ այն հարցին, թե այնուամենայնիվ հեղափոխություն իրականացրած քաղաքացական պայմանագրի դեմ խաղ կա, Տիկին Թարխանյանը նկատեց, որ դաշինքն իրեն պատկերացնում է քաղաքական հարցերից դուրս։